Բալոնը տարել էի տղերքի հետ, գնացի թոշակ ստացա, երկու բալոնը 5-3 կիլո խնդրեցի, հանգիստ պառկած էի դեմը։ Երեխեք թուրերից տեսել, լավա տանը չէին։ Թե ինչ խելքս բան արեց, ասի մի հատ կոֆե տնեմ խմեմ, որ ֆուտբոլներ եմ նայում ես, էլի սպորտսմեն եմ եղել, բոքսոր եմ եղել։ Հա։ Այդ դու մի ասա բաց ա մնացել այդ փոքրիկը։ Վայ, ուժս, լավ է սաղ եք մնացել։ Էդ եմ ասում։ Вообще լավ է սաղ։ Ջուրը լցրեցի չօգնեց, աջալ գցեցի չօգնեց։ Վայրկյանապես ասի դուրս գամ տղերքին ձեն տամ, հասնեմ։ Ես հեռախոս չեմ օգտագործում։ Հա։ Ես արդեն իմ մտածում արդեն լրիվ չկա, ոչ մի բան չի մնացել։ Մնացել եմ սենց։ Անձնագիր, մազնագիր, սաղ, ինչ կա, չկա, սոցիալական քարտ, մարդ, սաղ։ Մի հատ շոր չի մնացել։ Հարևանը դուք եք սաղ մնացել։ Դե ասե, եթե կպներ ես, ես չէի կարող ասել։ 80 տարեկան մարդ եմ։ Բարեբախտաբար տղաս, հարսս, թոռներս տանը չէին։ Տղաս, ասի։ Այդ ո՞ր ժամին ա եղել։ Հա, ես տանն եմ եղել, ոնց։ Մի բան չլինի, չնայած իմս խուլ տեղ ա։ Ա, ինչու է։ Պականք։